Նոր մանրամասներ փողդեկան ուսանողուհի միջադեպի վերաբերյալ։ Երկուսն էլ խոսքները մեկ արած պնդում են, որ իրենց միջև ոչ մի միջադեպ էլ չի եղել։ Եղել է քաշքշուկ միջանցքում աղմկող տղաների հետ, որն էլ հանգուցալուծվել է ռոմանո-գերմանական ֆակուլտետի փողդեկան Գևորգ Բարսեղյանի աշխատասենյակում, ծեց կրտուկով։ Այս մասին Գևորգ Բարսեղյանի բացատրագիրը ռեկտորի սեղանին է։ Դուրս է եկել աշխատասենյակից, որպեսզի այդ աղմուկը կանխի, դա է գրված։ Նույնիսկ դրանից հետո փողդեկան և ուսանողուհու մասին շշուկները չդադարեցին, ստիպված եղավ բացատրագիր գրել նաև ուսանողուհին, պնդում է, որ փողդեկան Գևորգ Բարսեղյանն իրեն անպարտկեշտ առաջարկություն չի արել։ Հանդիպում է եղել Բարսեղյանի և այդ երիտասարդների միջև, և այդ երիտասարդները ներեգություն են խնդրել և իրենք այնտեղ հեռացել են։ Ինչ է եղել իրականում, ոստիկանությունը դեռ պարզում է դեպքի մանրամասները։ Ռոմանո-գերմանական ֆակուլտետի դեկանը պարզաբանում է ծեց կրտուկի մանրամասները, ասում է, որ փողդեկանին իր սենյակում քաշքշած տղաները ֆակուլտետի ուսանողներ չեն։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ԺԱՄԼրատվական։